Ողջույն։ Հայաստանի դատական համակարգը շարունակ պայքարում է իր անկախ լինելու համար, եւ դա փաստ է։ Վերաքննիչ քրեական դատարանի դատավոր Արսեն Նիկողոսյանի մասին է խոսքը այս պահին։ Դատավարական process-ը ինչ խոսք հետաքրքիր էր, դինամիկ, տրամաբանված, կազմակերպված։ Վաղուց այսպիսի դատի չէինք հետևել, որը միանշանակ գովելի է։ Չնայած նրան, որ դատարանի որոշումն ամբողջությամբ ընկալելի չէ, մասնավորապես իմանալով, որ երկրորդ նախագահի գույքը ողջ ունեցվածքը կալանքի տակ է, այնպիսի թիվ սահմանվեց գրավի, որը տալ մեկ մարդու համար հեշտ գործ չէ։ 2 միլիարդ դրամը աննախադեպ թիվ է Հայաստանի դատական համակարգում, բայց այնուամենայնիվ երկրորդ նախագահի մասով կայացվեց որոշում գոնե ազատազրկելուն այլընտրանք ներկայացնելով։ Ռոբերտ Քոչարյանը Հայաստանի ամենահայտնի ու հեղինակություն ունեցող մարդկանցից է, դա փաստ է, հատկապես գործարարների շրջանում։ Ռոբերտ Քոչարյանը բավականին հարգված անձանցից է նաև սփյուռքահայ ազդեցիկների շրջանում։ Ռոբերտ Քոչարյանը մեծ հարգանք ունի ոչ միայն հայերի շրջանում, այլ նաև արտերկրի հեղինակավոր ու ազդեցիկ դեմքերի շրջանում։ Ու չնայած, որ 4 միլիոն դոլարը մեծ թիվ է, կարծում եմ այդ գումարը կարող է հավաքվել կարճ ժամանակում, այդ բոլոր կապերի շնորհիվ։ Երկրորդ նախագահի գրասենյակը հարազատները այսօր արդեն նշեցին, որ իրենց հեռախոսներին անդադար զանգեր են գալիս։ Մարդիկ ցանկանում են մասնակցել, գումար փոխանցել, անկախ նրանից երկրորդ նախագահը ինքը համաձայն է թե ոչ։ Բազմաթիվ մարդիկ Facebook-յան էջերում հրապարակում են հաշվեհամարներ, որով արդեն գումար են փոխանցել։ Մարդիկ կան, որ իրենց ամբողջ գույքն են պատրաստ գրավադրել։ Դա գիտեք ինչից է, ասեմ։ Դա նրանից է, որ շատ մարդիկ կան, որոնք ունեն հիշողություն, որոնք գիտեն մեր երկիրը երբ էր զարգանում, ոնց էր զարգանում, ինչպես էր Ռոբերտ Քոչարյանի կառավարման տարիներին ու տեսնում են, թե ինչպես է հիմա, ու նաև երկամյա արդարության պակասից ելնելով։ Գյումրեցի Գարիկը, որ հաշվեհամարն էր խնդրել գրասենյակից, հիշել էր, որ երկրաշարժից հետո Գյումրին ավերակ էր մնացել մինչև Ռոբերտ Քոչարյանի նախագահ դառնալը։ Գործարարները հիշում էին, որ իրենց բիզնեսը լավ է եղել հենց այդ ժամանակ, երկրորդ նախագահի օրոք։ Դա նախագահի պարտականությունն է եղել, բայց նրանք չեն մոռանում։ Երբ դատավորը սահմանեց 2 միլիարդ դրամ ահռելի գումարի չափ, այս մարդիկ չասացին, դե ունի էլի կտա, դուրս կգա, ինչ է եղել որ։ Կարծում եմ շատերը, որոնք պատրաստակամություն են հայտնել մասնակցելու գրավի գումարի հավաքմանը, առաջին իսկ հերթին մտածել են, որ չի կարելի երկրորդ նախագահի պատանդի կարգավիճակով պահել։ Անտեղի, ընդամենը որովհետև ինչ որ մեկի սրտով է կալանքի տակ լինելը։ Միգուցե այսքան անկազմակերպվածությունից ու իշխանության ապաշնորությունից մարդիկ այլևս հույսները կապում են հենց նախագահ Քոչարյանի հետ։ Կամ հնարավոր է մարդիկ նաև իրենց մեղքն են համարում, որ նախագահն այսքան ժամանակ փակի տակ էր։ Գուցե ժամանակին բավականաչափ չեն ընդվզել էյֆորիայի մեջ։ Երիտիշխանիկներին թույլ են տվել անել ինչ ուզում են։ Հիմա հասկացել են, որ չէր կարելի։ Հնարավոր է։ Նրանց հետ մեկտեղ կան օդ պղտորողներ, հատկապես համացանցում։ Նրանց թիվը ինչպես երևաց այլևս շատ չէ։ Եվ ինչ, իրենց դժգոհությունը արտահայտելու համար նորից թիրախավորեցին դատավորին, ինչպես նախկին դեպքերում էր։ Դրանք են որոշ իշխանական գործիչներ, իշխանամերձ ստատուսչիները, դրսից գրանտներ ստացողներ, այսպես ասած սորոսականները եւ ավանդաբար լևոնականները։ Նոր բան չեն անում, փաստարկված գրառումներ էլ չկան, միայն պիտակներ, մաղ, ծատելություն։ Դիմեմ իրենց ուղիղ, որ հրապարակում եք դատավորի լուսանկարը, հասցեմ, իրավապաշտպանների ընտանիքների լուսանկարները, ձեզ լավ եք զգում, ուրախանում եք։ Լավ, իշխանություն չկա, որ ձեզ անդրադառնա, այսօր նրանց սիրելին եք, իրենց համար եք աշխատում, բայց լավ եք զգում հայհոյանք շալակելուց։ Այս 2 տարի ինքս մտածում եմ, լավ, ինչն է իրենց ուզածը, ասում են վեթինգ։ Ավելի քան 1 տարի, երբ Ռոբերտ Քոչարյանը կալանքի մեջ էր, դատական համակարգը 1000 ու մի ապօրինություն թույլ տվեց, թե նրա նկատմամբ, թե ուրիշների, ու այդ ընթացքում որևէ իշխանավորի մտքով չանցավ վեթինգ պահանջել։ Հենց Ռոբերտ Քոչարյանը ազատ արձակվեց, հոպ, բա
խիվեթինք չեք անում։ Հիմա դուք ինչ եք ուզում, ժողովուրդ, դուք ուզում եք անկախ դատական համակարգ, թե ձեր սրտով որոշում։ Ասեք հասկանանք, դուք ուզում եք դատավորը կարդա իր գրած որոշումը կայացած իր խղճի մտոք եւ օրենքին համապատասխան, թե ուզում եք վարչապետը բութ մատը շարժի ներքև ու վերև ու ըստ այդմ մարդուն սպանեն կամ բաց թողեն։ Բա իրավական համակարգ, արդարություն ինչ ենք ասում։ Ժողովուրդ, ձեզ հարց տվել եք, թե ինչպես եղավ, որ Ռոբերտ Քոչարյանին ազատ արձակած դատավորները Հայաստանի փաստաբանների կողմից որակվել են ամենալավ դատավորները։ Ալեքսանդր Ազարյանը առաջին տեղում է։ Դավիթ Գրիգորյանը բավականին բարձր դիրքերում է ու իր նկատմամբ անտեղի հետապնդումից հետո աճել է նրա գնահատականների թիվը։ Արսեն Նիկողոսյանի վարկանիշը բարձր էր եւ երեկվա որոշումից հետո եւս մեկ կետով բարձրացել է։ Իսկ ո՞րն է պատճառը, որ սովորաբար ցածր վարկանիշ ունեցող դատավորներն են երկրորդ նախագահային կալանավորել կամ կալանքի որոշումը թողել անփոփոխ։ Նրանց դուք չեք գնահատում, վարչապետը չի գնահատում, գնահատում են մասնագետները։ Այո, կան մարդիկ, որոնք ծանր տարան Ռոբերտ Քոչարյանի ազատ արձակելու լուրը։ Ու դրա պատճառը բացառապես քաղաքական է։ Վարչապետը օրինակ պարետատան նիստ չարեց, կարևոր հարցերի չպատասխանեց, գուցե տրամադրություն չուներ։ Բայց լավ դատավորի, արդար դատավորի համար վարչապետի տրամադրությունը պետք է 0 արժեք ունենա։ Ասենք վեթինգ արեցիք ու բոլոր բարձր վարկանիշով դատավորներին համակարգից հանեցիք, թողեցիք մնացական Մարտիրոսյանին, Արտուշ Գաբրելյանին, Արմեն Դանիելյանին չմոռանամ, Աննա Դանիբեկյանին, հետո իրավական պետություն իրենցով եք կառուցելու։ Այս մարդիկ հավանաբար ընդամենը կարճ ժամանակ անց տալու են Նիկոլ Փաշինյանի կալանքի որոշումը, եթե հաջորդ իշխանությունը այդպես կամենա։ Հիմա վաղը նրանց ինչպիսի դատավոր կհամարեք։ Դատավորը, որ ազատ է թողնում Սասնա Ծռերին, լավն է, որ ազատ է արձակում Մանվել Գրիգորյանին, վատն է։ Հիմա դատավորն է լավը կամ վատը, թե մենք, որ այդպես ենք գնահատում։ Վստահ եմ, Ալեքսանդր Ազարյանն ու Արսեն Նիկողոսյանը չեն նայի վաղվա ղեկավարն ինչ է ուզում, որովհետև այսօր էլ նրանք այդ պատվերով չեն շարժվում։ Եթե դատավորը բռնեց Ռոբերտ Քոչարյանին, որոշները մտածում են նա լավն է։ Ուրեմն միանգամից ասեք, 0-ից ցածր վարկանիշ ունեցողները մեր սրտի դատավորներն են ու վերջ, որովհետև բարձր վարկանիշ ունեցողը չի կարող նման շինծ ու գործով կալանք տալ։ Կարճ ասած, դուրս եկեք ատելության թրենդի տակից, փորձեք վերադառնալ ռեալ դաշտ ու հաշտվեք այն մտքի հետ, որ այսօր եղավ ազատ արձակելու որոշում, վաղը կարող է լինել գործը կարճելու որոշում, իսկ մյուս օրը պատասխան պետք է տան շինծ ու քրգործի դերձակները։ Մեղադրյալի աթոռներին կնստեն մարդիկ, մարտի մեկի իրական կազմակերպիչները, որոնք մի դեպքում համաներվել են, մյուս դեպքում ընդհանրապես խուսափել են պատժից, ու այդ ժամանակ մոմ եք վառելու, որ ձեր գործը ընկնի Արսեն Նիկողոսյանին։